Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պարբերաբար քաղաքացիություն ստանալու մասին օրենքում փոփոխություններ է անում, դյուրացնում Ռուսաստանի Դաշնության քաղաքացի դառնալու գործընթացը, փոխարենը առաջարկելով զինված ուժերում ծառայություն։ Օրերս էլ հրամանագիր է ստորագրել Ռուսաստանի Դաշնության զինված ուժերում զինվորական ծառայության պայմանագիր կնքած օտարերկրացիներին և նրանց ընտանիքի անդամներին Ռուսաստանի քաղաքացիություն տալու մասին։ Սրանով հատուկ ռազմական գործողության ընթացքում զինված ուժերում կամ զինվորական կազմակերպություններում զինծառայության պայմանագիր կնքած օտարերկրյա քաղաքացիներն իրավունք ունեն հայտարարելու Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու իրենց մտադրության մասին, կապենք հաստատել Մոսկվա, զրուցելու ենք Արմրոս ռուս-հայկական իրավաբանների ասոցիացիայի նախագահ պաստաբան Ռուբեն Կիրակոսյանի հետ։ Պարոն Կիրակոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Եվ այսպես, պարոն Կիրակոսյան, Պուտինի հերթական հրամանագրին ենք ծանոթանում, փաստորեն դարձյալ Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու գործընթացը դյուրացվում է, կարող եք մանրամասներ ներկայացնել այս համաձայնագրից։ Այո, իրականում այդպեսի փաստ կա, իրականում նոր տարվա այս տոներից հենց հետո միանգամից այդ հրամանագիրը մտավ ուժի մեջ, դա այդ հրամանագիրը պետք է նայել ընդհանուր խոշոր ռուսական տեսլականի, միգրացիոն տեսլականի մեջ որպես մի մաս, էական մաս, որի համաձայն Ռուսաստանը վերափոխում է, վերաձևափոխում է այսօր պետություն հրավիրվող անձանց դիմանկարը, փոխվում է որակ այդ անձանց, և ամեն ձևի Ռուսաստանը փնտրում է այսօր այնպիսի անձանց, որոնք համախոհ են, որոնք միութենական են մտածում, որոնք իրենց գործողությամբ, իրենց կյանքի ոճով, իրենց կյանքի քայլերով, ուրեմն, սուրս են տալիս, որ նրանք, ուրեմն, նույն ձևի Ռուսաստանի այսօրվա դիրքին, արժեքներին համամիտ են։ Այդպիսին Ռուսաստան համարում է, և այն անձանց, որոնք այսօր կամավոր պայմանագրեր են ստորագրել և գտնվում են հատուկ ռազմական այս միջոցառման ռազմադաշտում և իրենց ուրեմն քայլերով, իրենց սխրանքներով որոշորձի ապացուցում են, որ նրանք ընդունում են Ռուսաստանի այսօրվա արժեքները և պատրաստ են լինել Ռուսաստանի քաղաքացի։ Այդ այն անձինք են, որոնք այսօր արդեն գտնվում են առաջնագծում, և այն անձինք, որոնք արդեն առաջնագծում եղած տարիքի կամ առողջության հետևանքով, ուրիշ սոցիալական հետևանքներով արդեն վերադարձել են և գտնվում են արդեն, պես ասած, ռեզերվներում։ Այդ անձինք ունեն այսօր արտոնություն։ Պարոն Կիրակոսյան, քանի որ հենց օտարերկրացիներին վերաբերող համաձայնագիր է, որքանով է օրինակ մեր հայրենակիցներին այն առնչվում, որքանով են մեր հայրենակիցները դիմում, օրինակ անցնում պայմանագրային զինծառայության, փոխարենը դյուրացնում գործընթացը քաղաքացիություն ստանալու, արդյոք գայթակղի չէ այն առաջարկը, որ այսօր առաջարկում է Ռուսաստանի Դաշնությունը։ Հետաքրքրած եք տալիս, ես հետևում եմ Հայաստանում տրամադրությունները, ինչքան են այսօր այսպես մեկնաբանությունները դեպի Ռուսաստան տարբեր Հայաստանում, շատ հակաճառող իրեր մեկնաբանություններ կան, բայց այդ մեկտեղ պետք է հաստատել այն փաստը, որ ոտքերում 23 թվականի վերջի թվերների համաձայն Հայաստանի քաղաքացիները, ուրեմն այդ աղյուսակում, որոնք ներգաղթում են Ռուսաստան ուրիշ պետությունների քաղաքացիների, Հայաստանի քաղաքացիները գտնում են 4-րդ տեղում վերևից, 4-րդ քանակությամբ տեսակետից պակաս չեն, և դա ցույց է տալիս, որ Հայաստանի քաղաքացիները ոնց որ և նախկինում, հիմա է ոնց որ թե ոտքերում պես աշխատանքային շուկա Ռուսաստանը տեսնում են և հաշվի են առնում և նախընտրում են։ Դա ասում են բժշկական ֆակտ է, որը ելնում է վիճակագրությունից պետական։ Եվ դրանից ելնելով, և շատերը կան այսօր, ուրեմն այդ հատուկ ռազմական միջոցառման առաջնագծերում գտնվում են մոտ 10,000 հայ բնակչությամբ, ազգությամբ, ոչ թե բնակչությամբ, ազգությամբ, ոչ թե քաղաքացիությամբ, այլ ազգությամբ,
մեծ քանակությամբ հայեր կան, որոնք մոտավորապես 10,000-ի մասին է խոսքը գնում, կան արդեն մի շարք հայեր, որոնք արդեն ծագումով հայեր, որոնք ունեն շքանշաններ, հերոսի կոչում են ստացել, արդեն սխրանքներ են տեղի ունեցել հայերի կողմից. Դժբախտաբար նույն ձևի հայեր կան Ուկրաինայի կողմից, այո, դժբախտաբար այդպես է այսօր ստացվում, որ երկու կողմից էլ կան. Պարոն Կիրակոսյան, իսկ ընդհանրապես այդ հանգամանքը օգտագործել քաղաքացիություն ստանալու համար շատերն են, օրինակ ունենք այդպիսի վիճակագրություն, ձեզ ծանոթ մեր հայրենակիցներից շատերն են դիմել, օրինակ համաձայնվել, օրինակ մեկնել ռազմաճակատ փոխարենը շատ արագ ընթացակարգով քաղաքացիություն ստանալու դիմաց? Գիտեք ինչ, այնպես չէ, որ քաղաքացիությունը գնում է ռազմաճակատ քաղաքացիություն ստանալու համար, չէ, այդպիսի օրինաչափություն չկա. Մոտ 45,000 հայ անցյալ տարի մենակ ընդունել է քաղաքացիություն Ռուսաստանի. Այդ են մարդիկ չեն, որոնք ռազմաճակատում են գտնվում, ուղղակի այն մարդիկ, որոնք նախկինում արդեն դիմումները տվել էին երևակայի և հիմա եկել են պահը, որ պետք է արդեն անձնագրեր ստանան, և այսօր այդ թիվը այդքան է մոտավորապես կազմում, դա Ռուսաստանի ընդհանուր վիճակագրության մեջ այդքան մեծ թիվ չէ, քանի որ այստեղ ընդհանուր առմամբ մոտ 11 միլիոն մարդ է ստացել քաղաքացիություն անցյալ տարի, որից Հայաստանի քաղաքացիները ընդամենը 45,000-ն են, բայց դա Հայաստանի համար, հայերի համար շատ մեծ թիվ է, և դա ցուցանիշ է ինչ-որ բանի, օբյեկտիվ ցուցանիշը, չգիտեմ լավ թե վատ ցուցանիշը, բայց դեպքերում այդ ես փորձում եմ լինել անշահախնդիր, և տարուակի թվեր, իսկ եզրակացությունները թողանեն արդեն նայողները և վերլուծողները, առավելևս Ռուսաստանը, այդ կարգադրանքը, որ դուք հիշատում եք, դա միակը չէ, և երկրորդ կարգադրանք հրամանագիր, դա համար 10 հրամանագիրն է, կա համար 11, որտեղ արդեն դասակարգվում են, որ պետություններից են, ուրեմն նախընտրում, Ռուսաստանը քաղաքացիներ սպասում, բացի նրանցով, որ այսօր գտնվում են ձոր ճակատում. Առաջին Ուկրաինայի քաղաքացիներն են ստանում շատ մեծ արտոնություններ այսօր դառնալ Ռուսաստանի քաղաքացի, արաբական երկրների քաղաքացիները, ուրեմն Իրաքի, Սիրիայի քաղաքացիներն են ստանում արտոնություններ, պետություններն են, որոնց այսօր Ռուսաստանը ունի լավ բարեկամական հարաբերություններ. Մեծ քաղաքացիությամբ այստեղ կան օտար ազգի քաղաքացիներ, որոնք դեռ խորհրդային միության ժամանակվանից են այստեղ գտնվում արաբական պետություններից, մինչև առաջ չունեն քաղաքացիություն, և նրանց էլ են տալիս արտոնությունները քաղաքացիությունը ստանալու։ Ինչ վերաբերվում է հայաստանցիներին, նրանց քաղաքացիությունը ընդունելու կարգավիճակը չի փոխվում, նրանք պետք է անցնեն տարբեր ուրեմն փուլեր, այդ փուլերը մնում են, ուզած նաև, որ ուկրաինացիները և այդ արաբական պետության քաղաքացիները այսօր ավելի մեծ արտոնություններ ունեն, քան Հայաստանի քաղաքացիները, քանի որ նրանք կարող են դիմումը տալուց հետո 3 ամսում ստանալ քաղաքացիություն առանց որևէ ժամանակավոր կարգի անցնելուց, ուղղակի դիմումի հիման վրա, իսկ հայաստանցիները պետք է փուլերը անցնեն, առաջինը պետք է ունենան ժամանակավոր բնակման կարգավիճակ, հետո մշտական կարգավիճակ, հետո նոր արդեն ստանալ քաղաքացիություն, դա տարիների հարց է։ Այնպես է, որ նախկին այդ կարգը միշտ փոխվել է, իմ արդեն հայաստանցիները առաջի շարքում չեն, առաջի շարքում Ուկրաինայի քաղաքացիներն են, և մի շարք ուրիշ պետություններ։ Իսկ շատ է դիմողները հետաքրքիր է, պարոն Կիրակոսյան, Ուկրաինայի ճարցակ որ պետությունից ինչքան դիմորդ կա, դա համարվում է անձնական տվյալների գաղտնիք, և կարող եք ասել ինչքան են ընդունել անցյալ տարվա, քանի որ 24-ից դեռ շուտ է խոսել, 23-ը նոր է ավարտվել, դեռ 23-ի վիճակագրությունն էլ հիմնվում է 22 թվականի տվյալների վրա, այնպես որ մենք կարող ենք ասել 23 թվականի վերջնական պատկերը 24-ի կեսերին արդեն պարզ կլինի պատկերը, քանի որ 24-ը դեռ նոր սկսել դժվար, իհարկե հիմա թվաբանություն ուրիշ կլինի հաստատ, ավելի նվազած կլեն թվերը հաստատ, բայց մոտքերում 23-ով, որ նայում ենք 22 թվականի 23-ի սկզբի թվաբանություն, այսպիսին է, որ Հայաստանի քաղաքացիները 4-րդն են աղյուսակի մեջ, վերևից, լիդերների մեջ են, ադրբեջանցիները 7-րդ են ասենք, հայաստանցիները ավելի առաջ են, ավելի շատ են, կան ադրբեջանցիները, որոնք ընտրում են Ռուսաստանի քաղաքացիություն, դա իրականություն է։
Պարոն Կիրակոսյան, հայկական վարորդական իրավունքի հետ կապված խնդիրը շարունակում է օրակարգում մնալ։ Հիմա Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը նշել է, որ Ռուսաստանի Դաշնությունում հայկական վարորդական վկայականների ճանաչման հարցը երկկողմ քննարկումների օրակարգում է։ Հետաքրքիր է, որ քննարկումներ են ընթանում, ինչ է կարծում, ինչ արդյունք կարող են կարձանագրել, որովհետև գիտենք, որ այս խնդիրը շատ կոնկրետ քաղաքական ենթա տեքստ ունի եւ պարբերաբար այն հետաձգվում է քաղաքական օրինակ հայ-ռուսական հարաբերությունների այսպես լարվածության ֆոնին, ինչ ակնկալել, եթե արդեն արտաքին գործերի նախարարության մակարդակով կա քննարկում այս հարցի հետ կապված։ Ես այդ հարցը քննարկում եմ դեռ 17 թվականից, արդեն այդ հարցը 7 տարի է ինչ գտնվում է բանակցային սեղանի վրա եւ 7 տարի մի ասում են հիմա ինչ բանկ պետք է փոխվի։ Դրա մասին մեր դեսպաներն են փոխվելով ասում, հիմա էլ նույն նշանակում, ես կարծեմ որ դա այդ հարցը չափազանց քաղաքականացրել են։ Մի դժվար ասել ինչու են զարգացական իրավունքի հարցը այդպես դարել վիճաբանության թեմա։ Ամեն ինչը կախված է այն ավելի խոշոր հարցերից։ Սա արտասոլումն է այն բանի, որ կան չլուծված ավելի խոշոր գեոպոլիտիկ հարցեր, որի միջոցով այսպիսի փոքր, սա որպես գործիք է կողմերի համար, որ լուծել, բանակցել ավելի խոշոր հարցերի վերաբերյալ։ Ինչպես օրինակ Ադրբեջանն ու Հայաստանը, եթե վիճաբանում են, այդ հայոց գերիների հարցն է միշտ բարձրանում որպես առևտրի թեմա եւ այդ շատ դաժան թեմա է, դա շատ անպարոյական թեմա է, բայց դժբախտաբար մինչև ռուս գերիների հարցը լուծված չի։ Նույնպեսի Հայաստանը պետք է ունենա նույն ձևի, ուրեմն, արգումենտներ, փաստարկներ, որոնա կարող է վերել Ռուսաստանի հետ, ուրեմն, բանակցելու մեջ։ Հայաստան ունի այդպիսի փաստարկներ, ինչպիսին են, ուրեմն, ռուսաստանցիները Հայաստանում, որոնք ոնց համար ստեղծված են շատ լավ պայմաններ, որ ռուսաց լեզուն Հայաստանում գտնվում է շատ բարձր որակի վրա, ինչպես որ եթե Հայաստան ունենա մասնագիտացված լուրջ բանակցող կողմ, ես կարծում եմ, որ Հայաստանը կարող է բերել փաստարկներ, որ վարորդական իրավունքը այն հարցը չէ, որ պետք է նարման խանգարի մեր ուրեմն հարաբերություններին կամ ինչ-որ խոչընդոտ առաջանա։ Ավելի վստ ուզում եմ ասել, որ շատերը հիմա ընդունում են ընտանիքները, ընդունում են ռուսաստանի քաղաքացիություն, քանի որ ես չգիտեմ Հայաստանում այդ կարգակատի չէ, այստեղ գոյություն ունի այսպես կոչված մայրական կապիտալ հասկացողությունը, նպաստ է, որ ստանում են ընտանիքները երեխայի ծննդյան փաստից հետո։ Ագին լուրջ նպաստ է, գումարը մոտ $7,000 ստացում է պետությունը, ոնց որ նպաստ է մոծում ընտանիքին առաջի երեխա ունենալու դեպքում։ Շատ մայրեր ձգտում են այստեղ, ոնց որ ասում են, այն դավերում են այն ընտանիքները, որ երեխաները ծնվել են Ռուսաստանում, այն ընտանիքները, որոնք արդեն երեխայի առկայությամբ գալիս են Ռուսաստան, նրանք այդ կապիտալը ստանալու ոնց որ թե իրավունք չունեն։ Իրավունք ունեն մենակ այն մարդիկ, որոնք այն ընտանիքները, որտեղ երեխան ծնվում է Ռուսաստանի տարածքում և ի ծնե ընդունում է Ռուսաստանի քաղաքացիություն։ Այդ ընտանիքները ունեն իրավունք առաջ երեխայի ծննդյան փաստի հիմա վրա ստանալ այդ նպաստը, երկրորդ երեխան ծնվելու դեպքում մոտ $9,000 նպաստ է պետությունը, ուրեմն, ընտանիքներին առաջարկում։ Այսքան ժողովրդական խնդիրներ են լուծում այսպիսի քայլերով Ռուսաստանի իշխանությունը։ Այո, նրանք փորձում են սոցիալական ընտանիքներին անցարցել, ուսեն կարողանան հիպոթեք ստանալ այդ գումարով, երեխայի ուսմունքը վճարել, և հիմա այդ հարցը կապված է ոնց որ քաղաքացիության հետ, որ այն անձինք, որոնք գալիս են այստեղ այդ պարագայով, որ պետք է իմանան, որ այդ նպաստը ստացում են այն ընտանիքները, որոնք այստեղ են, ուրեմն, ծննդաբերել ընտանիքը և այստեղ երեխան քաղաքացիությունը ստանում ծնողների հետ միասին։ Պարոն Կիրակոսյան, ինչ է կարծում, ի վերջո հայկական վարորդականների հետ կապված հարցը ինչպիսի լուծում կստանա, արդյոք անժամկետ հետաձգված այս հարցը նորից կլինի պետդումայի օրակարգում։
Հուսումը դարձը պետք է որ 24-ին այո, պետք է հույս ունենանք որ կլուծվի, քանի որ մենք ունենք այստեղ մեծ քանակությամբ քաղաքացիներ, որոնք ունենanak վարորդական իրավունքներ, չեն կարողանում լիարժեք օգտվել իրենց ունեցած այդ վարորդական իրավունքներից, եւ պետք է Հայաստանը կարողանա մի ձեւի փաստարկներ որոնց բերել, որպեսզի այդ հարցը, որ եթե կան միջպետական հարաբերություններ, լուծեն միջպետական մակարդակով, որ քաղաքացիները չտուժեն նրանից, որ պետական այրերը ինչ որ չեն կարողանում իրենց մակարդակով հարցերը լուծել։ Իսկ այսօր այնպես է ստացվում, որ դժբախտաբար այն որ բարձրագույն պետական այրերը չեն կարողանում այդ հարցերը լուծել, տուժում են հայ քաղաքացիները չկարողանալով օգտվել այդ վարորդական իրավունքներից, դա ճիշտ չէ։ Շնորհակալ եմ, պարոն Գիրակոսյան։ Այդ հարցը պետք է լուծվի բարձրագույն մակարդակով, առանց զրտանու քաղաքացիների ամենօրյա կյանքը, որ մարդիկ չզգան իրենց վրա այդ բարդությունները։ Շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Մոսկվա, զրուցում էինք փաստաբան Ռուբեն Կիրակոսյանի հետ։